Եվ այսպես հերթական հեռախոսազրույցն է տեղի ունեցել Ռուսաստանի եւ Թուրքիայի արտաքին գործերի նախարարների հետ, որի ընթացքում քննարկվել է ոչ միայն Արցախի հարցը, այլ նաեւ Ուկրաինայի թեման։ Այդ հանգամանքը արժանի է ուշադրության, քանի որ Թուրքիան մինչ այժմ կարծես թե չի եղել ուկրաինական թեմատիկայում։ Իսկ այժմ փաստորեն Ռուսաստանն այդ թեման քննարկում է Թուրքիայի հետ։ Լավրով Չավուշօղլու հեռախոսազրույցը ուշադրության արժանի է իհարկե ոչ միայն այդ տեսանկյունից։ Նախ հետաքրքիր է, որ նրանց հեռախոսազրույցը տեղի ունենում Հայաստանի արտգործնախարար Այվազյանի Փարիզ կատարած աշխատանքային այցին զուգահեռ, որն իր հերթին տեղի ունեցավ Այվազյանի Մոսկվայից անմիջապես հետո։ Հայտնի է նաև, որ Ֆրանսիան Արցախյան հարցում բարձրաձայնում է խնդիրներ, որոնք մեղմասած չեն բխում Ադրբեջանի եւ Թուրքիայի շահից, եւ իհարկե նոեմբերի 9-ի Եռակողմ փաստաթղթի դրամաբանությունից։ Կարգավիճակ Շուշի, Հադրուտ, անգամ Լաչինի հարց։ Անկարայի ըստ ամենայնի հետաքրքրում է այն, թե արդյոք Մոսկվան չի փորձ խաղալ երկակի խաղ, աշխատելով Ֆրանսիայի հետ։ Ռուսաստան Արցախյան հարցում ձևավորել է իր համար ռազմավարական մի ստատուս քվո, որը թույլ է տալիս բացել մի շարք հեռանկարներ։ Ֆրանսիան գործնականում բարձրացնում է հարցեր, որոնք առերևույթ հակադիր են այդ ստատուս քվոյի տրամաբանությանը, սակայն խորքային առումով այդ հարցադրումները կարող են դառնալ այդ հեռանկարների ուղղությամբ աշխատանքային նախադրյալներ։ Այդ իմաստով Թուրքիան տեսնում է թերևս խնդիր, որ Ռուսաստանը ձևավորելով ռազմական ենթակառուցվածք ասկները Արցախում կարող է անցնել երկակի խաղի, օգտվելով Ֆրանսիայի հարցադրումներից։ Փարիզն իր հերթին թերևս ունի հենց այդ ակնկալիքն ու հաշվարկը, նաև Թուրքիայի հետ իր խնդիրների համատեքստում։ Ահա այդ իրավիճակում Անկարան դեռևս Արցախի դեմ պատերազմի զուգահեռ փորձում էր մխրճվել Ուկրաինա։ ԱՄՆ պետքարտուղարի տեղակալ Ֆիլիպ Ռիթերը, պատասխանելով Արցախյան թեմայի վերաբերյալ կոնգրեսականների հարցերին, ասել է. «Մենք շարունակում ենք հավատալ, որ այստեղ երկարաժամկետ ռազմական լուծում չկա։ Տասնամյակներ առաջ Հայաստանի հաղթանակը ռազմիդաշտում վերջ դրեց հակամարտությունը։ Մենք փորձեցինք դիվանագիտության միջոցով հեռու պահել կողմերին բռնությունից։ Կասկածում եմ, որ ռազմական լուծումը կարող է այս անգամ ևս ուրիշ արդյունք գրանցել»։ Ամերիկացի դիվանագետը հայտարարել է, որ ԱՄՆ-ն դեռ շատ հարցեր ունի Ռուսաստանի Դաշնության միջնորդության Թուրքիայի դերի կապակցությամբ։ Նա նշել է, որ շաբաթավերջին ռեգիոն կայցելեն Մինսկի խմբի համանախագահները, որպեսզի քննարկեն բանակ այն գործընթացի վերահսկման հարցերը։ Վաշինգտոնը փաստորեն հայտարարում է, որ նոեմբերի 9-ը չի դիտարկում որպես հակամարտության կարգավորում եւ արձանագրում, որ Ադրբեջանի հաղթանակը չի նշանակում ոչինչ։ Մյուս կողմից, սակայն, իսկ ինչ է նշանակում ամերիկացի բարձրաստիճան դիվանագետի այդ հայտարարությունը, որովհետեւ ԱՄՆ-ն կարող է խոսել, իսկ Ռուսաստանը եւ Թուրքիան գործում են, ստեղծելով նոր իրողություններ։ Հետևաբար հարց է առաջանում, խոսելուց բացի ԱՄՆ-ն ինչ կարող է անել Արցախյան հակամարտության բանակցային գործընթացում ոչ ռազմական լուծումների ուղղությամբ, ինչը պետք է ենթադրի նաև կարգավիճակի հարց, պատերազմի հետևանքով Արցախի օկուպացված տարածքների հարց, այն որ նահանգները շոշափում է այդ ամենի չկարգավորվածության հանգամանքը եւ փաստորեն մերժում Ադրբեջանի ռազմական արդյունքը ճանաչել որպես լուծում, դրական է։ Մյուս կողմից, սակայն, հարցն այն է, թե ինչ կարող է փոխել ԱՄՆ-ն այդ իրավիճակում։ ԱՄՆ-ն վերադառնում է գործընթաց եւ պատրաստ է մտնել Արցախ, այդ բարի բուն եւ պատկերավոր իմաստով, որովհետեւ Ռուսաստանը մտել է ուղիղ իմաստով, իսկ Թուրքիան պատկերավոր, նկատի ունենալով Ադրբեջանի օկուպացիայի ներքո հայտնված Հադրուտն ու Շուշին, որը ըստ էության նշանակում է Թուրքիայի մուտք։ Հակառակ դեպքում նահանգների հայտարարությունները մեծ հավանականությամբ կարող են ոչ միայն մնալ որպես այդպիսին, այլ նույնիսկ, այսպես ասած, քարոշչական մանիպուլյացիայի հիմք դառնալ Թուրքիայի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի համար։ Հաջորդ տիպ կներկայացնենք այն տեղեկությունները, որոնք մեծ աղմուկ են բարձրացրել մամուլում։ Հայը նորից վերածնվելու է, դուք սատկելու եք, ով հային փորձում է ոչնչացնել, անհետ կորչելու է։ Պարոն Գինոսյան, խորհրդարանական լսումների ժամանակ դուք խոսեցիք նեոսովետիզմի մասին, նաև նշեցիք, որ եթե անգամ վարչապետի փոփոխություն լինի, վտանգ կա, որ ցանկացած առաջադրված փոփոխություն ուղղակի կասեցվելու է։ Ձեր կարծիքով այսօրվա ստեղծված իրավիճակն ինչպես կարող ենք հաղթահարել, դուք ինչ ելքեր եք տեսնում։ Գինոսյան, ցանկացած փոփոխություն կասեցնելու վերաբերյալ միտքը ուղղված էր լուսավոր Հայաստանի ղեկավար Էդմոն Մարուկյանին, նա ասաց, որ ուզում է առաջադրվել վարչապետի թեկնածու, եթե
Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա։ Ես էլ հարցրեցի, մտահոգություն չունեք, որ եթե դուք լինեք վարչապետ, ապա արժան ցանկացած օրինագիծ կամ որոշում կվիժեցնի, քանի որ իմ քայլը այնուամենայնիվ կմնա խորհրդարանում մեծամասնություն։ Այսինքն միայն վարչապետ փոխելով բան չի փոխվի, որովհետև վարչապետի որոշումները պետք է վավերացվեն ԱԺ-ում, իսկ խորհրդարանում 5 կազմն է լինելու։ Հարց. Դուք նաև հայտարարեցիք, որ Շուշին ու ռուսական զորքի ներկայությունն Արցախում վաղուց պլանավորված էր։ Կմանդրամասնեք, թե ինչ նկատի ունեք։ Սա դավադրություն էր, Գինոսյան։ Ես փաստեր չունեմ ինչ որ հիմնավորումներ անելու համար, բայց ես պատերազմին մասնակցել եմ եւ այն բոլոր իրավիճակները, որոնք տեղի էին ունենում, բոլոր տեղեկությունները, որ ստացվում էին, երբ տեսնում էինք, որ վարչապետը չի օգտվում զորակոչ անելու իր սահմանադրական իրավունքից, այլ հազարավոր կամավորների պարագայում նորից կոչ է անում կամավորագրվել, դեռ մի բան էլ վիրավորական ասում է, թե թասիպ չունենք, դրանից տպավորություն է ստեղծվում, որ պատրաստվում էր ինչ որ մի բան, որ հետո դա վերագրեն այլ խնդիրների, ինչպես հետո հայտարարվեց, թե դասալքություն է եղել, բայց հիմա որևէ մեկին դասալիք լինելու համար դատելու են, եթե մարդը կամավոր է գնացել, նրան չես կարող դատել դասալքության համար, քանի որ նա պաշտոնապես զորակոչված մարդ չի։ Մի կողմից սա պարտականություններից ազատագրում է իշխանություններին, մյուս կողմից Լեոնիդ Ազգալդյանն ասում էր, Հայաստանը չունի ավելի մեծ արժեք, քան երկրին ու ազգին կամավորագրված զինվորը, այսինքն ինչու չէր կատարվում զորակոչ և կոչեր արվում կամավորագրվել, շատ լավ հասկանալով, որ բոլորովին այլ է բարոյահոգեբանական արժե համակարգը կամավորագրվող զինվորի և պարտադրված եկած զինվորի։ Կամավորագրվում են նվիրյալները, ազգային նկարագիր ունեցողները, տպավորություն էր, որ ազգային նկարագիր ունեցողների սերուցքը ոչնչացնելու ցանկություն կա։ Այս տարիների ընթացքում ազգային նկարագիր ունեցող մարդիկ այնպիսի վիճակի էին հասցվել, որ 1990-ականներին մարդիկ, որոնք իրենց որդիներին փախցնում էին 2 տարի պարտադիր ծառայությունից, նրանցից շատերի որդիները վերադարձան կամավոր կրվելու։ Այս վիճակն աններելի է, որովհետև ազգային ինքնագիտակցություն և արժանապատվություն կրող երիտասարդը կառավարելի չէ ցանկացած ապաշնոր ու ապազգային իշխանության համար, դրա համար պետք էր դրանցից հնարավորինս ազատվել, մաղել նրանց, դրա համար էլ կոչ էր հնչում կամավորագրվելու, ոչ թե սեփական սահմանադրական իրավունքներից օգտվելու։ Հիմա երբ ես խոսում եմ, մարդիկ ասում են՝ «Բա թող գնային կռվեին»։ Կգնայիք, տեսնեիք, թե ինչքան կամավորներ կային, կամավորականներ կային Ամերիկայից, Իսպանիայից, Հոլանդիայից ու Բելգիայից, մինչև Իրան ու Ռուսաստան, ով էր ասում, որ չկային կամավորականներ։ Դրա համար ես ասում եմ, չհամարձակվեք ազգիս դասալիք կոչել, որովհետև դասալիքը դուք եք։ Իհարկե փաստեր չունեմ, բայց տրամաբանությունը համառ բան է, երբ վերլուծում ես, պատճառ չկա, թե ինչու ռազմական դրություն է հայտարարվում, բայց հիմնական դրույթը, որ համատարած պետք է մինչև 55 տարեկան բոլորը զորակոչվեն, այդպես էլ չկատարվեց։ Ես ասում եմ, որ պատիվ ունեմ խիզախ ազգի զավակը լինելու, պատիվ ունեմ ազգային հերոսների, Լեոնիդ Ազգալդյանի, Մոնթեի, Թաթուլ Կրպեյանի կամ հրամանատարությամբ կռվելու կամ նրանց ընկերությունը վայելելու։ Ես նաև Մովսես Գորգիսյանին եմ ճանաչել, իրենց կրտսեր ընկերն եմ ու զինվորը։ Ես կարծում եմ, որ համատարած զորակոչ չեղավ, որովհետև այդպես պետք էր, այլապես ոնց պատճառաբանեն իրենց անհասկանալի ավարտը, Քաջարի զինվոր Շվեյկի, իրենց արկածները։ Շատ կասկածելի տեղեկություններ կան, ես ռազմաճակատի տարբեր թևերում և ընկերներ ունեմ և աշակերտներ եմ ունեցել։ Ինֆորմացիան վերլուծելով հասկանում ես, որ այնուամենայնիվ դավադրություն եղել է, թե որտեղից այդ դավադրությունը և ովքեր են հեղինակները, ես չգիտեմ, բայց դավադրություն եղել է, որովհետև շատ ու շատ տեղերում իրարամերժ ինֆորմացիաներ են տրվել։ Ինչու ռուսական զորքը հենց պատերազմի սկզբին չմտավ Արցախ, եթե խաղաղապահ էր, թե պետք է անպայման մարդիկ մորթվեին, պետք է անպայման ոչնչացվեին հայկական պատմական հուշակոթողները, թե պետք է հիմա շարունակվեն դրանք պղծվել և ուդիներին տրվել։ Հայը շինարարի ազգ է, դուք մտածեք, որ չեք կարող ստեղծագործել, դուք մտածեք, որ Փայտաշեն եկեղեցու ծեն կողմ չեք անցել, որ ձեր մայրաքաղաքները իտալացիներն ու ֆրանսիացիներն են կառուցել, հայը ոնց կառուցել է, այդպես էլ կկառուցի, հայը նորից վերածնվելու է, դուք սատկելու եք, ով հային փորձում է ոչնչացնել, իրենք անհետ կորչելու են։ Նժդեհն ասում է, աշխարհի 32 ուժեր չհոգնեցին, ժամանակն ու հայերը, ժամանակը քանդելով, հայը վերաշինելով, քանդեցին, նորը կկառուցեն, ավելի լավը կկառուցեն, դա է հայի բարոյականը։ Հարց. Խոսեցիք նաև ռուսական գեներալիտետի մասին, ի վերջո ինչպես պետք է մեր զինվորականության մեջ այդ վերափոխումը տեղի ունենա, ռուսական ծառայություն անցած գեներալիտետի փոփոխությունն ինչպես եք տեսնում, առհասարակ բանակն ինչ փոփոխության պետք է ենթարկվի։ Գինոսյան. Մենակ բանակը չի, երբ Հայաստանում, Երևանում բազում արվեստային
արվեստագետներ ուղակի մարդիկ կան, որոնք 30 տարի անկախ ապրելուց հետո ռուսակրոն են դեռ, երբ տանը իրենց հարազատների հետ ռուսերեն են խոսում։ Շատ դժվար է այդ ամեն ինչից ազատվել։ Խնդիրն այն է, որ պետք է ունենանք կամք թույլ չտալու, որ այդ մարդիկ ղեկավարեն մեր երկիրը։ Նույնը եղել է նաև 1920 թվականին, երբ Կարսի անկոմը էլի ռուսակրոն ու ռուսալեզու գեներալների ձեռքով եղավ։ Նրանք անգամ հայերեն չգիտեին, որ իրեն զինվորի հետ շփվեին։ Քանի դեռ չենք մաքրվել, քանի դեռ հայերեն չենք մտածում, հայերեն չենք շնչում, մեր սիրտը հայերեն չի բավախում։ Մենք այս խնդիրներն ունենալու ենք, այս ամենից շատ դժվար ենք ձերբազատվելու, որովհետև հայի ընկեցիկ տեսակը ցավոք սրտի իշխում է այսօր։ Դժվար է լինելու, բայց անհնար չէ։ Իրոք այն ժամանակ էլ որևէ բան չանելով մարդիկ, որոնք հետագայում խորհրդային ժամանակ հորջորջվում էին հայոց հերոսներ, որոնց ազգանունն այդպես էլ չբարեհաճեցին փոխել, գեներալ Նազարբեկովները, որոնք նահանջի կոչեր էին հնչեցնում և կարս էին հանձնում վրացու հրամանով։ Դրա փոխարեն ազգն այդպես էլ չիմացավ Գուրգեն Տեր-Մովսիսյանցի անունը, որն իրականում փրկեց Ղարաքիլիսան ու մեր պետականությունը։ Ոնց պետք է փրկվենք, ուղղակի ընդհատակյա մշակույթ ստեղծել, որովհետև մենք ընդհատակում ենք, և իրական տեսակով հայը այսօր ՀՀ-ում ազգային փոքրամասնություն է, ցավոք սրտի։ Մենք պետք է թեկուզ ընդհատակյա կրթությամբ կրթենք այն սերունդը, որը գալու է և ազատագրվելու է իր թերարժեքության բարդույթից։ Ոչ ռուսն է մեզ հաղթել, ոչ էլ առավելևս ադրբեջանցին։ Դա մեր հատկապես մտավորականության, հատկապես քաղքենի ամտության պարտությունն է։ Նրանք, որոնք չունեցան արժանապատվությունը հայ կոչումը կրելու, դեռևս մինչև պատերազմը իրենք իրենց հոգու խորքում մտածում էին. «Մենք փոքր ենք, առանց ռուսի չենք կարող. Ոչ ես մեծ ազգի զավակ եմ. Մեր հերոսազգը այսօր վաղը ինքնիշխան է լինելու. Լինելու է հենց այն մարդկանց շնորհիվ, որոնք ռուսակրոնությանը վերջ կդնեն և հայի մեջ կդաստիարակեն հայ լինելու արժանապատվությունը, հայ լինելու հպարտությունը. Այդ մարդկանց շնորհիվ կապրի Հայաստանը»։ Պարոն Բադասյան, հայկական ռազմարդյունաբերական համալիրի նախկին ղեկավար Ավետիք Քերոփյանը նշել է, որ հայկական ԱԹՍ-ների մեծ մասը պատերազմ չուղարկվեց։ Մասնակցել եք պատերազմին, ինչ եք դուք արձանագրել ԱԹՍ-ների հետ կապված։ Բադասյան, այնպիսի տպավորություն էր, որ մենք ԱԹՍ չունեինք, և կարծում եմ, որ ԱԹՍ-ներ եղել են, բայց դրանք անորակ են եղել, իսկ դրանց վրա ՊՆ-ն մեծ գումարներ է ծախսել։ Ավելին, այդ ԱԹՍ-ները փորձարկված չէին կամ պոլիգոններում փորձարկված էին, բայց աչքաթող էին արված։ Սա լուրջ բաց թողում է ՊՆ նախկին նախարար Դավիթ Տոնոյանի կողմից, կասկածելի կոռուպցիոն գործարքներ։ Մեր ԱԹՍ-ները իհարկե չէին կարող մրցել աշխարհի լավագույն երկրների արտադրած ԱԹՍ-ների հետ, որովհետև հարվածային ԱԹՍ-ները շատ լավն են, օրինակ Բայրակթարը, որը աշխարհում համարվում է 5-րդը, որը մեզ այդքան նեղություն էր տալիս, իսկ աշխարհում ցանկացած ռազմական տեխնիկայի հայտնաբերման մեջ հայի մատը խառն է։ Այսինքն ամենտեղ անօթաչու սարքերը հայերն են պատրաստել, բայց 2001-ին նրանք առաջարկել են ՊՆ-ին, այն ժամանակ ՊՆ-ն հրաժարվել է, և մեր գիտնականների խումբը մեկնել է Շվեյցարիա, այնտեղ էլ նրանց վերջին փորձարկեցին և սարքերը արտադրեցին, ուղարկեցին Իսրայել։ Իսրայելն էլ վաճառեց Ադրբեջանին, սկսվեցին հարվածային ԱԹՍ-ները մեր գլխին թափել։ Մեր ԱԹՍ-ները միայն դրոններն էին, մինչդեռ նրանք այնքան էին զարգացել, որ զինվորների հագուստներին չիպեր էին տեղադրում, տարբերակելու իրենց և մեր զինվորներին։ Այդպիսի ծրագրեր էին կյանքի կոչում։ ԱԹՍ-ները ընդհանրապես չեն գործարկվել, և ռադիոէլեկտրոնային սպայքարը մեր ԱԹՍ-ներին գցել են, այսինքն մեր օպերատորները կառավարումը կորցրել են։ Նիկոլը ռազմական գործից բան չի հասկանում, և ինքը խառնել է և առել է ռադիոէլեկտրոնային համակարգի առաջին սերնդի ռուսական տեխնիկա, որի դիապազոնը այլ էր, քան Բայրակթարներինը կամ այլ ԱԹՍ-ներինը։ Եվ երբ նրանք 27-ին սկսեցին մեր հոբ համակարգերը ոչնչացրին այդ ռուսական համակարգերը, և վերջին 2 տարիներին գնաց 50-ից 60-ականների ԱԿ-տիպի համակարգերը վերացրին։ Այս ամենը գլխավոր շտաբի և Նիկոլի ապիկարությունից է գալիս, նաև զենքերի գնման հետ կապված։ Սու-34-ը գնեցին առանց հրթիռների, նույնիսկ հրթիռների համար նախատեսված շրջանակներ բացակայում, ինչն անիմաստ է։ Պարզվում է, վարչապետը և պաշտպանության նախկին նախարարը դա սելֆի անելու համար են բերել, այսինքն $200 միլիոն վճարել և ընդամենը սելֆի անել։ Կներեք, դա մեծ շռայլություն։
հարաբերություն է, ինչը բերեց դավաճանական հետևանքների։ Հարց. Եղել է նաև կապի խնդիր։ Բադասյան. Այո, ես մարտը վարում էի հեռախոսով, քանի որ չկար ռացիա։ Ամբողջ դիվիզիայում 15-ից 20 ռացիա կար, իսկ առաջին պատերազմի ժամանակ հեռախոսներ չկային, բայց շատ ռացիաներ կային։ Հոսանք չկար, բայց մենք չունենալով էներգիայի աղբյուր, հասցնում էինք այլ ընտրանքային էներգիայի աղբյուրներից օգտվելով, կարողանում էինք լիցքավորել ժամանակին և ունենալ պահեստային մարտկոցներ, և կապ պահպանել դասակի կամ ջոկատի հրամանատարի հետ։